Navroza garna garnan zartonki tonne sksvele tonne nan hiteli zamanaknerits yev mer kurt jogurta tega tegi jogurtneri et hamakhmbats 611 թվականից առաջ 612 թվականին հաղթեցին Ասորեստանին եւ տեղական ժողովուրդները ազատություն ստացան։ Հիմա երկար ժամանակ այս տոնը չէր նշվում, սակայն ամերձավոր արևելքում, երբ սկսվեցին ազատարական պայքարը, օջալանականները Garnana սկսեցին հարձակումներ գործել եւ այդ սկզնավորման այդ շրջանում բոլոր այդ հարձակումները կոչվում էին Նավրոզյան։ Նավրոզյան հարձակումներ էին կոչվում։ Դրանից հետո նույնիսկ մեր ցունամիները, կոնկրետ թուրքական իշխանությունները սկսեցին այդ տոնը նույնիսկ պետականորեն տոնը նշել։ Քանի որ իր խորքում ուներ ազատության, արտնասման, գառնանային տրամադրվածություն ուներ եւ այսօր մերձավոր արևելքում այդ տոնը նշվում է։ Այս տոնը, այս տարվա տոնը ունի իր խորհուրդը։ Իր խորհուրդը, երբ ասենք թե ավանդաբար մեր նախագահ Սերժ Սարգսյանը, ավանդաբար մեր Աբդուլլա Օջալանը ուղերձներով նշում էին այս տոնը, այս ավանդական կողմը թողած, նաև մեր ժողովուրդը վերջին շրջանում ցույց տվեց իր միսիան, ազատագրական միսիան. Այսօր աշխարհին և մարդկությանը ճարիք հանդիսացող իսլամական պետության դեմ հիմնական շարժիչ ուժը, որ պայքարում են, դրանք քրդերն են։ Ուրեմն քուրդ ժողովրդի հոգեկերտվածքը ոգին ազատասիրական է, ազատասիրական է եւ պատմության ընթացքում միշտ տարել է թույլին կողմնակից լինելու, թույլին պաշտպանելու եւ ազատության հասնելու այս գործնությունն է։ Այսօրվա նրա առաքելությունը գերազանցում է ամեն ինչին։ Եվ ահա թե ինչու մենք քան այսօր քան երբեք մոտ ենք մեր ազատությանը։ Ոչ միայն մեր ազատությանը, այլ նաև մերձավոր արևելքում, այդ բռնապետական տարածքում, որը կռիվներ են, բախումներ են եղել, մոտ են ժողովրդավարության հաստատմանը, արդարության հաստատմանը, հավասարության հաստատմանը։ Եվ դրա ավանգարդում է ՊԿԿ-ն իր ղեկավարով Աբդուլլա Օջալանով։ Ազատություն Աբդուլլա Օջալանին, ազատություն մեր ժողովրդին, ազատություն ճնշված ժողովրդներին, ազատություն բոլոր այն ազատասեր ժողովրդներին, որոնք այսօր բռնության տակ են մտնում։ Ազատություն, ազատություն, ազատություն։